Ամանորյա վլոգ, մաս երկրորդ, 2026 թվական։ Այսինքն դիմավորում ենք 2026 թվականը։ Մեր ամենասպասելի, իմ ամենասպասելի 2026 թվականը։ Հաջորդիվ կտեսնեք ամենը, այն ինչ նկարահանել եմ, մոնտաժել եմ, շատ հետաքրքիր, տեղավորվեք ձեր տեղերում։ Դեռ այնքան շարունակական է լինելու մի քանի սերիաներ եւ շատ հետաքրքիր։ Հա, նախապես ասեմ, մազերիս գույնը արդեն տեսանելի է, տեսեք ինչ հրաշք է, ընթացքում սա էլ կտեսնեք, ինչպես եմ գործողությունը կատարել, տոնածառների պատրաստումը մեր տանը, Կարինկայի ծնողների տանը, հետո ուր են գնում, ինչ ենք անում, ինչ իրադարձություններ։ Մինչ անցնելը վլոգին, տեսանյութերին, չեմ կարողանում չարտահայտվել, չասել այն զգացողությունը, ինչը որ կա իմ մեջ։ Վերջերս վերլուծել եմ, հասկացել եմ, որ 6 թվականները շատ հետաքրքիր եւ մեր կյանքում խորհրդանշող դրական ինչ որ միստիկա ունեն, հիմք ունեն, ինչպես ասում են, խորհուրդ ունեն։ Այսինքն 76 թվական ծնվել եմ ես, 1996 թվական ծնվել է իմ աղջիկը, առաջնեկը, 2006 թվական ծնվել է Կարինկան, այնտեղ երևի թե էլի 6-եր կան, չեմ հիշում, եւ ամենակարևորը կրկին 2026 թվական ծնվում է մեր կյանքի իմաստը, մեր տան հրաշքը, որ չեք պատկերացնի ինչ սրտատրոփ եմ սպասում։ Կարելի ասել ամեն օր շողքի հետ խոսում եմ, ուրախանում եմ, օդի մեջ սիրում եմ, ինչ որ պատկերացնում եմ, որ իմ գրկում է, իմ կողքում քնած է, երևի թե կխելագարվեմ մինչ երեխայի ծնվելը։ Դե քանի որ արդեն ասել եմ, շատերդ գիտեք, որ ես սեռը գիտեմ միայն ես, եւ դուք բոլորդ հարազատները, բարեկամները կիմանան գենդեր փարթիի օրը, իմ սիրտը էլ ավելի շատ չի դիմանում մեր հրաշքի, մեր կյանքի ծնվելուն։ Երբեմն ինչ տարօրինակ մտքեր, իրավիճակներ, մտածողություններ են անցնում իմ մտքով, ինչ անեմ, ինչպես անեմ, որ մեր նոր այս լույս աշխարհ եկող բալիկին, ձագուկին գրկեմ, պաշտպանեմ։ Մի նոր կյանք, որ գալու է, ինչպես բոլոր մարդիկ անցնելու է դժվարությունների միջով, ինչ անեմ, ինչպես գիրկս առնեմ, որ ինքը չտեսնի ոչ մի հոգս, ոչ մի դժվարություն, այս աշխարհի, այս կյանքի ցավերից, դժվարություններից, նեղություններից, դավաճանություններից, այն ինչ գրեթե բոլորս տեսնում ենք, չանցնի այդ ամենի մեջով եւ չտեսնի, ինչպես պաշտպանեմ, ինչպես ես թիկունք լինեմ, ինչպես պաշտպանեմ, ինչպես ես առնեմ իմ ձագուկին, իմ ընտանիքին, իմ տան անդամներին իմ գրկում, որ լինի անհոգ մանկություն իրականում, ինչպես որ կցանկանաք։ Չգիտեմ, Աստված առաջ, իմ կարծիքով ամենահրաշալի տարին է մեզ սպասվում։ Եվ կհավատաք թե ոչ, երևի թե իմ կյանքում չեմ ունեցել այնպիսի մի ժամանակահատված, որ ավելի երջանիկ զգացողություն ունենամ, քան այն ինչ որ սպասվում է։ Ես չգիտեմ ինչ եմ զգում, ինչ երջանկություն կա իմ ներսում։ Երևի թե երկու անգամ զգացել եմ այդ երջանկությունից իմ երեխաների, իմ բալիկների ծնվելու ժամանակ։ Միայն դա, մնացածը ինձ համար այնքան էլ հետաքրքիր չեն իմ ամբողջ կյանքի ընթացքում ինչ կատարվել է ինձ հետ։ Եվ այսպես, մի փոքր հուզվեցի, անկեղծացա, եկեք անցնենք մեր տեսանյութ վլոգներին, շատ հետաքրքիր։ Կրկին 2026 ամանորյա վլոգ, մաս երկրորդ։ Դե քանի որ իմ տան տեր վռազները չեն համբերում, ցանկանում են շուտ տոնածառը պատրաստել, այս վերանորոգումից հետո տները խառը վիճակ, ես խնդրեցի, մի կերպ համոզեցի, գոնե սպասեն, մի հատ եմ, ինչպես ասում ենք, ուբորկա անենք, մաքրություն անեմ, ամբողջը հավաքեմ, նոր գոնե տոնածառը տեղադրեն։ Դեռ տան մնացած կեսի մաքրությունը չվերջացրած, մեկ էլ տեսնեմ երեկոյան ժամին, էն ինչպես ասում ենք մարդ ու կնիկ, այս մեծ տոնածառի արկղը բերեցին հյուրասենյակի կենտրոն ու սկսեցին պատրաստել տոնածառը։ Արկղի վրա էլ նշել են գնման օրը, որպեսզի մշտապես հիշեն։ Գնել են դեկտեմբերի 7-ին, այսինքն մենք խորհրդանշում ենք 7 թիվը, ինչպես արդեն նկատել եք։ Ես էլ տնային հագուստներով, կարելի ասել ուբորկով զբաղված, այս ընթացքը հարմար չէր անմիջապես միանայի իրենց։ Մինչև իրենք սկզբնական մասը տոնածառի կհասկանային, որը ինչպես է հավաքվում, ես փոխվեցի և միացա իմ չարաճճիներին նույնպես։ Ես կողքից զարմացած նայում էի և ծիծաղս գալիս էր։ Տոնածառը գրեթե կպնում է արդեն առաստաղին, բայց Կարինկան ասում է՝ «Եկեք տակը հլը էլի քար դնենք»։ Երևի ուզում էր տանիքը ծակեր, դուրս գար վերև։ Տես Տեսեք, սկզբնականում այն նման է պալմայի ծառի, բավականին մեծ տոնածառ, չգիտենք որտեղ ենք վերջում տեղավորելու։ Դե ինչ, վերջապես ես էլ փոխվեցի, ինձ մի քիչ կարգի հրավիրեցի, ինչպես ասում ենք, այդ ուբորկայի շոերից եւ միացա իմ ճուտիկներին։ Վրայի կոները այնքան շատ ինձ դուր եկավ, իրականում, ինչպես շատերը ասում են, շիշկաներ, կոներ, չգիտեմ ինչ այլ անվանումներ, հենց իր վրա ամրացված էր ու շատ սիրուն։ Բա էլ ինչ ուրախ տրամադրություն առանց չարաճճիությունների, բա։ Լավ, բա հիմա ես մտածում եմ, էսի հետ հավաքելուց ոնց ենք անելու, ինչքան ժամանակ ենք հատկացնելու այս տոնածառը հավաքելու ժամանակ։ 1 ժամից ավել ա դեռ տոնածառ ենք մենք հիմա պատրաստում։ Տան հատակի հյուրասենյակի վիճակն էլ չասեմ, թե ինչ ա կատարվում։ Մեկ էլ հիշեցի, որոշեցի այն ճտիկի մոմենտը մի հատ փորձեմ, էլի, որ մատներով անում են ճտ, հետո այս կադրերից կկտրեմ, կտեղադրեմ, միանգամից պատրաստի տոնածառ։ Տղաս ու Կարինկան ծիծաղում էին ինձ վրա։ Հլա Կարինկայի չարաճճի վիճակը նայեք, էլի, իսկական լրիվ փոքրիկ երեխա։ Չգիտեմ ինչ ձմեռ պապիկներով աբադոկ, այսպես ուրախությունից թռչկոտում է էս կողմ, էն կողմ, կարելի ասել երեխան երեխա է ունենալու շուտով։ Մի հատ մեր հյուրասենյակի հատակի վիճակը նայեք, իրականում այն ամուր կպել ա, չգիտենք ոնց ենք մաքրելու։ Բա հələ մի հատ իմ չարաճճի վիճակը նայեք, հետո Կարինկային ենք ասում, բա խի պետք է իմ նման կիսուրի հարսիկը լինի խելոք, հա՞։ Չէ, որ խելոք լիներ, հաստատ ես չէի համակերպվի։ Ես ակտիվ աշխուժ մարդկանց եմ սիրում։ Կյանքում չգիտենք ինչպես, այդպես է ապացուցվել։ Հլա մի հատ էս պստիկ ձագուկին նայեք, էլի։ Մեր տանը ունենալու ենք մի քանի երեխա։ Ես ինչ անեմ էս երեխեքի հետ, նայեք։ Իսկ մեր հագուստները իրականում էս արհեստական ձնի մեջ կորել են, չեն կարողանում մեր վրայից թափ տալ։ Ապա հիմա էլ տոնածառի ճյուղերը պետք է բացենք, ավելի փարթամ երևալու համար։ Եվ վերջապես երկար մտածելուց հետո հազիվ որոշեցինք, թե տոնածառը որտեղ պետք է տեղադրենք։ Այնքան մեծ ա, որևէ մի անկյունում չի տեղավորում։ Վերջը որոշեցինք էսպես։ Լավ, ապա անցնենք հաջորդ օրվան, շատ գործ կա անելու, անցնենք մազերիս ներկելուն։ Դե ինչ, սիրելի հետևորդներ ջան, այս վիճակով, հələ մի հատ մազերիս վիճակը նայեք, մեր ամանորյա պատրաստության շարունակությունը, հաջորդիվ անցնում ենք մազերս ներկեմ, նախապատրաստեմ, այսինքն խնամքի հետ կապված, էս էլ մեր փուշիկ տոնածառը, ինչպես որ տեսաք, կարճ ասած մի հատ վիճակս նայեք։ Այն մի տեսակ չխնամված տատիական վիճակներով, քանի որ մազերս եմ ներկում, երկար չխոսեմ, անցնենք առաջ։ Ներկման ընթացքը ամբողջը չեմ կարող բացատրելով ձեզ ցույց տալ, քանի որ ժամանակը չի բավականացնի։ Ստանում ենք այն ամենասիրուն գույներից, ուղղակի նայեք, վերջում կտեսնեք։ Բացատրությունները կթողնենք հաջորդիվ, առանձին տեսանյութ կնկարահանեմ։ Մազերի ներկման հետ կապված ինչը որ շատ եք հարցրել։ Լավ, անցնենք առաջ, ժամանակ չկա, գնացինք։ Որպեսզի ձեր գլուխը չցավացնեմ, ասածիցս էլ բան հասկանաք, ես գործն անեմ, դուք նայեք, էլի, բացատրությունները կմնան հաջորդ տեսանյութերում։ Այստեղ ամբողջ իմ նյութերն են, այնքան խառն են, այնքան շատ, իմ աշխատելաոճը բավականին տարբեր է։ Հիմա կատարում եմ մազերիս գունաբացում, որ երկրորդ երանգավորումը կատարվի շատ սիրուն։ Այստեղ օքսիներն են 9, 6, 12%, գունաբացող փոշին, ինչպես ասում ենք, սուպրա, կարճ ասած, ես աշխատում եմ իմ տրամաբանությամբ, իհարկե շատ գերազանց տիրապետելով այս գիտելիքին։ Այստեղ արդեն ես հագնված եմ տնային հագուստներով, մի հատ նայեք մազերս ինչ լավ երկարած են, այս մասին էլ առանձին կխոսեմ։ Այսպես, գունաբացման նյութը պատրաստ է, անպայման տարածում եմ սկզբնականում միայն արմատները, բնական աճված մասերը։ Նախորդ գունաբացմանը չի կարելի քսել, քանի որ գունաբացման նյութի տոկոսային հարաբերությունը վերցրել եմ բավականին բարձր, որտեղ կա նաև 12%։ Դե ինչ, ինչ որ պոլիէթիլենային տոպրակով փաթաթում եմ մազերս, պարզապես ջերմությունը պահպանելու համար այս ընթացք պատրաստում եմ նախապես երկրորդ ներկը, այսինքն երանգավորումը, որի մեջ օգտագործում եմ այնքան շատ հետաքրքիր խառը գույներ, այն իմ ստեղծագործությունն է, մշտապես ասել եմ, ես կարողանում եմ շատ տարբեր ներկերից ստանալ հրաշալի արհեստավարժ երանգավորումներ։ Այ վերջում կտեսնեք։ Դե ինչ, երկրորդ երանգավորման ներկը արդեն պատրաստ է, իսկ մազերս շատ հրաշալի, կարելի է ասել իմ ուզած ձևով ինչքան որ պետք էր գունաբացվել են։ Գնանք լվանալու, ապա նորից շարունակենք երկրորդ գույնի ներկումը, այսինքն երանգավորումը։ Այսպես մազերս լավ լվացված են, հիմա անցնենք երկրորդ երանգավորման ներկմանը։ Այն նույնպես սկսում եմ արմատներից, քանի որ նոր թարմ գունաբացված հատվածը հենց արմատներն են։ Եվ այսպես ամբողջը տարածված է, թողնեմ, որպեսզի այն մնա մի փոքր երկար, քանի որ գիտեմ ինչ երանգավորման տարբերակ եմ ստացել։ Կտեսնեք վերջում ինչ շքեղ է լինելու։ Դե ինչ, ահա լվացված վիճակով իմ մազերը, մի հատ նայեք ինչ հրաշալի գույն եմ ստացել, դեռևս այն թաց է, երեկոյան լույսի ներքո այլ տարբերակ է երևում, բայց շքեղությունը արդեն կա։ Խոստանում եմ հաջորդիվ հարդարելուց և չորացնելուց հետո կրկին ներկայացնեմ ձեզ տեսանյութի ընթացքում։ Ես էլ Կանեքուրիկին օգնում եմ, ամանորյա ֆստուշկաներն ենք փողում։ Տեսեք, YouTube-ի փողերով 503 դրամի ֆստուշկա ենք առել, որ այս տարի Նոր տարուն գոնե ֆստուշկա դնենք։ Մի հատ էս չարաճճի վիճակը նայեք, էլի ծաղրում ա էն հետևորդին, ով մի քանի անգամ մեզ գրել էր, այ հարիվ ժողովուրդ, ինչի եք իրանց տեսանյութերը նայում, իրանք ձեր միջոցով հարստանում են։ Հատը ճիշտ էր ասում, էլի իրականում։ Իսկ էստեղ էլ Կարինկան, քանի որ շատ ա շտապում, ամանորյա հարցում որոշել ա ինձ օգնել։ Գնում ենք բժշկի, նայ, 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 նայ։ Այստեղ էլ կրկին մեկ օր հետո, դեկտեմբերի 16-ը նշանակված օրն է կանանցի կոնսուլտացիայի, գնում ենք կրկին ստուգման։ Տեսնենք մեր ձագուկը ինչպես ա։ Մի հատ նորից համոզվեինք էլի, սերը ճիշտ էին ասել, թե չէ, դե իհարկե նորից ես կհարցնեմ, կիմանամ, դե այսպես։ Իսկ Կարինկան էլ սովորություն ունի տանից դուրս գալուց ինչ-որ քաղցրավենիքներ ա վերցնում, մեքենայի մեջ բաժանում ա մեզ։ Սպասեք մի հատ էս կոնֆետն էլ ուտեմ։ Դե իհարկե պետք է լինել շնորհքով, ինչպես ասում են, խանութից վերցնում ենք քաղցրավենիքներ ամանորյա տոպրակներով, մեր բուժքույրերին շնորհակալ լինելու համար, դա մեր սրտի ցանկությունն է պարզապես։ Այսպես ամբողջ ստուգումները անցանք, ամենը նորմալ էր, հիմա ևս մեկ անգամ բոլորով միասին էկրանով դիտում ենք մեր ձագուկին։ Փաստորեն երկրորդ անգամ համոզվեցինք, իրականում սեռը ճիշտ էր, ինչպես որ ասել էին, այդպես էլ կար։ Մի փոքր համբերեք, դուք էլ կիմանաք։ Գալիք նոր տարիդ շնորհավոր, մեռնեմ կյանքիդ, քեզ սպասում ենք անսահման սիրով։ Այստեղ էլ նախապես պահված իմ տեսանյութում, այսինքն այն դուք դիտել եք Կարինկայի յութուբյան ալիքում, ներկայացնում եմ մինչ մեր տոնածառը տեղադրելը, Նարեկը և Կարինկան գնացել էին Կարինկայի ծնողների տուն այնտեղի տոնածառը տեղադրելու։ Նայեք, ընթացիկ, շատ հետաքրքիր է։ այնպես, որ այս տարի Նարեկը, իմ տղան, կարելի ասել մի քանի տեղ տոնածառ է տեղադրում։ Ինչպես կասենք բոլորի տանը առաջնահերթ ինքը իր ձեռքով է տոնածառը տեղադրում, ինչպես եւ մեր տանը նույնպես։ Հետաքրքիր է, տեսնենք էս ինչ խորհրդանիշ է։ Էս որ ժամին էլ նոր տուն ենք եթում։ Ստեղ էլ տատին իմ համար պասս տոլմա է դրել։ Այդ թե ինչ ա նշանակում, երբ որ քեզ շատ-շատ են սիրում։ Եկել ենք մի հատ էլ հաց վերցնենք ու արդեն գնանք տուն։ Ահա, էսպես։ Էստեղ էլ արդեն հարդարված վիճակով իմ մազերը, մի հատ շքեղ գույնը նայեք։ Խոստացել էի, չէ՞, տեսանյութի ընթացքում կտեղադրեմ արդեն չորացված, հարդարված վիճակով։ Կատարյալ, իդեալական, ամենագեղեցիկ շքեղ երանգավորման գույնը։ Այնուհետև ալիքաձև տարբերակով կրկին կհարդարեմ, այդ դեպքում էլ ավելի հստակ կտեսնեք շքեղությունը։ Այստեղ էլ կրկին մեկ օր հետո ես գնացել եմ աշխատանքի, հետո Կարինկան տեսանյութ է ուղարկում, որ ինքնուրույն ինքն ու Նարեկը միասին արդեն կատարում են տան ձևավորումները։ Բայց միևնույն է, այնքան շատ բան կա անելու, աշխատանքից կգնամ տուն, հաջորդիվ ամենամեծ մասը կտեսնեք, թե ինչ իրական տոնական ձևավորումներ ենք դեռ կատարելու։ Ինչպես տեսնում եք, տոնածառը դեռևս դատարկ է։ Քանի որ դեռ պատվերները տեղ չեն ասել, տոնածառի նոր խաղալիքներ, շատ-շատ լույսեր, հետաքրքիր դետալներ, սպասեք, կտեսնեք։ Այսպես որ նայում եմ, տեսնում եմ տոնածառը այնքան հրաշալի է, ընդամենը մի քանի լույս արդեն շատ ճոխ է դիտվում։ Մտածում եմ, որ այստեղ շատ խիտ պետք էլ չէ հենց տոնածառը ձևավորել, դասավորել։ Իրենց ճաշակով ինչպես կցանկանան, թող այդպես լինի։ Մի հատ նայեք, Կարինկայի շունիկներով, Ձմեռ պապիկի գլխարկով աբադոկը արդեն տոնածառի վրա է։ Դե ինչ, հետևորդներ ջան, եկեք այստեղ կանգ առնենք, քանի որ ասելիքը, ներկայացնելիքը այնքան շատ է լինելու։ Դեռևս կային, որ կարող է մոնտաժեի տեղադրեի, բայց թողնենք հաջորդիվ, ամանորյա թեմաների հետ կապված։ Այսքանով այստեղ ստոպ, ինչպես ասում ենք, կանգ կառնենք եւ հաջորդիվ էլ կնկարահանենք, ավելացնենք, մնացածները կմոնտաժեմ, որպեսզի շատ հետաքրքիր, էլ ավելի հետաքրքիր ներկայացնեմ ձեզ ամանորյա վլոգ մաս երրորդը։ Դե ինչ, կհանդիպենք։